Իրանական պատվիրակությունը ստացել է գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեիի համաձայնությունը ԱՄՆ-ի հետ բանակցություններին մասնակցելու համար։ Ինչպես փոխանցում է Ведомости-ն, այս մասին գրում է Axios-ը՝ հղում անելով իր աղբյուրներին։ Իրանական թիմը սպասում է գերագույն առաջնորդի թույլտվությանը։ Ըստ աղբյուրների, այն ստացել են երկուշաբթի երեկոյան, ասվում է նյութում։ Զրուցակիցներից մեկի խոսքով՝ իրանական կողմը ձգձգում էր բանակցությունները բանակցողների վրա Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի կողմից գործադրվող ակնհայտ ճնշման պատճառով։ Հանդիպման ամսաթվի հետաձգման նպատակը ավելի կոշտ դիրքորոշման հասնելն է, ոչ մի բանակցություններ մինչև ամերիկյան շրջափակման դադարեցումը։ Պարբերականի տվյալներով՝ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը ապրիլի 21-ի առավոտյան կմեկնի Իսլամաբադ՝ Իրանի հետ պատերազմի ավարտի հնարավոր համաձայնագրի շուրջ բանակցություններ վարելու համար։ Ապրիլի 20-ին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտնել էր, որ Վենսը և նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը մեկնել են Իսլամաբադ՝ Իրանի հետ բանակցությունների նոր փուլին նախապատրաստվելու համար։ Թրամփը հերքել է Իրանի հայտարարությունները այն մասին, թե հնարավոր է հրաժարվեն բանակցություններից մասնակցելուց։ The Wall Street Journal-ը գրել էր, որ Իրանը նույնպես բանակցությունների խումբ կուղարկի Իսլամաբադ։